Մայրենի առաջին դասարան դաս 5 Կատակ Մի օր շունը պարտեցավ Բոլորը գիտեն թե ինչ համով բան է ստացվում երբ անունը հակառակ ենք կարդում Շուն նուշ Ես էլ բույս եմ դառնում խրխրած խոզը խոզ զող Մի կում ջուր եմ դառնում երբ կատու եմ տեսնում ճշճստաց մուկը մուկ կում Վահ զարմացրիք կչկչաց հավը Բայց ինչ ասեմ հավ Վախ։ Ինչ եք զուր տեղը հպարտանում, ասաց ջրարչը։ Ինձ նման անուն կունենան, որ կողմից էլ կարդաց նույնն է, ջրարչ։ Կենթանիների վեճը լսում էին Աննան, Նազանը եւ Տաճատը։ Նրանք ժպտում էին։ Ինչու՞։ Հարցեր։ Ինչու էին կենթանիները վիճում։ Կարող ես հիշել այնպիսի բառեր, որոնք աչից եւ ձախից կարդալիս նույնն են։ Կենթանիները վիճում էին իրենց անունների համար, յուրաքանչյուրը պարծենում էր, որ իր անունը հակառակը կարդալիս մեկ այլ բառ է ստացվում։ Իսկ այդպիսի բառեր ունենք, օրինակ կատակ բառը, վարժություն 2, վարժություն 1։ Գտիր, թե ինչ սխալներ կան նկարում, որն է ճիշտը։ Սա ինքնուրույն կգտնեք, որովհետև ակնհայտ երևում են։ Վարժություն 2։ Շարունակիր. Նկար, նկարել, կանչ, կանչել, պար, պարել, խաղ, խաղալ։ Լուսիկի կատուն։ Բժիշկ, բժիշկ, եկ մեր տուն, շատ հիվանդ է մեր կատուն։ Մի ճար արա, լավանա, թե չէ ձեռքից կգնա։ Մեր վաճիկը ահագին, ջերմակ խալաթը հագին, լուսիկի հետ մտավ տուն, ուր պառկած էր մեր կատուն։ Նայեց սուր-սուր ճանկերը, շոյեց կերկեր հոնքերը։ Ծոցատետրը դուրս բերեց, դրիչն առավ ու գրեց. Ոչինչ, ոչինչ ձեր կատուն չունի այնքան տաքություն։ Մի ձուկ, մի մուկ որոտի, շուտ կկանգնի նավոտքի։ Շատ խոսուն նկար է։ Մուկը հրացանուկ, իսկ ձուկը զարմանքից աչքերը չռաց։ Հարցեր. Ինչու բժիշկ կանչեց լուսիկը, որովհետև կատուն հիվանդացել էր։ Նկարագրիր, թե ինչ արեց բժիշկը։ Նայեց սուր-սուր ճանկերը, շոյեց կերկեր հոնքերը։ Ինչ դեղատոմս գրեց բժիշկը։ Բժիշկն առաջարկեց կատվին կերցնել մուկ եւ ձուկ։ Դու սիրում ես տանը որևէ կենթանի պահել, պատմիր այդ մասին։ Պատկերացրու, թե դու բժիշկ ես, կարող ես կատվի համար մեկ այլ դեղատոմս գրել։ Վարժություն 1. Փոխակերպում։ Կատվի ցավի համար բժիշկը դեղ գտավ։ Այժմ մենք միմիտար փոխելով ցավից ստանանք դեղ։ Հավ, հով, հող, դող, դեղ։ Վարժություն 2. Նկարագրիր, ինչպիսին է կատուն։ Մաքրասեր է, ճարպիկ է, նուրբ է, փափուկ է։ Վարժություն 3. Սղոցը առարկա է։ Սղոցելը այդ առարկայով կատարվող գործողությունն է։ Առած Մկան համար կատվից ուժեղ գազան չկա։ Արջամկան ապուրը։ Ամպն անձրևեց, արևն արթնացավ, ասաց արթնացեք անտառներ, արթնացեք արտեր։ Անտառում արվի ափին արտում արթնացան արջը, արջամուկը, աղվեսը։ Արջն ասաց. Աղվես, արի այցելենք արջամկանը, ապուրան ուշանենք։ Այցելենք արջ ախպեր, ասաց աղվեսը։ Արջը, աղվեսը այցելեցին արջամկանը։ Անուշ արեցին ապուրը, արջամկանն ասացին ապրես։ Ուշադրություն դարձրիր, որ պատմվածքի բոլոր բառերը սկսվում են նույն տառով։ Հարցեր. Արջն ինչ առաջարկեց աղվեսին։ Առաջարկեց այցելել արջամկանը։ Մտածիր ուրիշ շարունակություն։ Աղվեսն ինչու ընդունեց արջի առաջարկը, որովհետև ցանկացավ համտեսել արջամկան պատրաստած ապուրը։ Մտածիր ուրիշ շարունակություն։ Վարժություն 1. Հորինիր մի պատմություն նկարի շուրջ։ Վարժություն 2. Հանելուկ։ Պոչն է երկար, փափկամազիկ, հավ է սիրում, հեզիկ, նազիկ։ Փորձառու է, շատ խորամանկ, բայց ինքն էլ է ընկնում թակարդ։ Խոսքը աղվեսի մասին է։ Վարժություն 3. Կատակ։ Ինչու է արջը հում մի սուտում, որովհետև եփել չգիտի։ Առած Փորձված աղվեսը երկու ոտքով է ընկնում թակարդ։ Փիսիկների գնդակը։ Մի մեծ ծառի ստվերում մի գնդակ էր ընկած։ Փիսիկները վազելով մոտեցան գնդակին։
Ինչ կլորիկ, ինչ սիրուն գնդակ է։ Եկեք գնդակ խաղանք, ասացին փիսիկներն իրար։ Նրանք շրջան կազմեցին, մեկիկ-մեկիկ մոտեցան գնդակին, սակայն նրանց թաթիկներն ու դնչիկները ծակծկվեցին ու արյունոտվեցին։ Փիսիկները տուն վազեցին ու ամեն ինչ պատմեցին մայր կատվին։ Նա գործերը թողեց ու վազեց ծառի մոտ։ Տեսավ, որ գնդակը ոզնու մի ձագուկ էր։ Հարցեր. Փիսիկներն ինչու գլխի չընկան, որ ոզնու ձագուկը գնդակ չէ։ Որովհետև նրանք չգիտեին, դեռ փոքր էին։ Ինչ եք կարծում, մայրիկը նրանց ինչպես բացատրեց դա։ Ինչու էր ոզնու ձագուկը գունդ ու կծիկ դարձել, որպեսի պաշտպանվեր փիսիկներից։ Վարժություն 1. Վան կախաղ։ Ասա այնպիսի բառեր, որոնք սկսվում են հետևյալ բառերի վերջին վանկերով. Հատիկ, տիկնիկ, հետո, տոտիկ, փիսո, սողալ, սողնակ, չէ, այսպիսի, սիրուն, միայն, այնտեղ։ Օրինակը տրված է, իհարկե կարող եք նաև այլ բառեր գտնել։ Վարժություն 2. Գտիր, թե ինչ սխալներ կան նկարում, որն է ճիշտը։ Սա ինքնուրույն կգտնեք։ Բկլիկ, ձկնիկ։ Ձկնիկ լողտուր լողարա, դրսի որսը թողարա։ Իջիր ջրի հատակը, մինչև անցնի վտանգը։ Տես, փորձանք կա քո գլխին։ Մի լավ մտիկ երեխին, որ թե խփել իր կարթին, չմոտենաս այդ որդին։ Ինձ չլսեց շեկլիկը, ինձ չլսեց բկլիկը, հոպ կուլ տվեց նա որդը, կարթը մնաց կոկորթը։ Հարցեր. Ինչ վտանգի մասին են զգուշացնում ձկնիկին։ Ձկնիկին զգուշացնում են, որ երեխան կարթ է կախել, և հնարավոր է ձկնիկը ընկնի այդ կարթով։ Ինչպես ձկնիկը կարթն ընկավ, նա կուլ տվեց որդը։ Ասա, թե որտեղ են ապրում ձկները։ Ձկներն ապրում են ջրում։ Կցանկանայիր ձկնորսության գնալ, ինչ գիտես այդ մասին։ Վարժություն 1. Բկլիկ, ձկնիկ բանաստեղծությունից արտագրիր այն բառերը, որոնց մեջ 3 բաղաձայն կողք կողքի են։ Վանկերի բաժանիր այդ բառերը։ Ձկնիկ, ձկնիկ, չենք մոռանում գրել ը տառը։ Դրսի, դրսի, դարձյալ չենք մոռանում ը տառը։ Անցնի, անցնի, այս դեպքում ը չունենք։ Չլսեց, չլսեց, առաջին 2 վանկերում գրում ենք ը։ Բկլիկ, բկլիկ, դարձյալ ն չենք մոռանում։ Հարցեր. Ինչ վտանգի մասին են զգուշացնում ձկնիկին։ Վարժություն 2. Օգնիր, որ ձագուկները հասնեն իրենց մայրիկներին։ Օգնելու համար տետրում գրիր, թե որը որի ձագուկն է։ Ձի, մտրուկ, հավ, ճուտիկ, շուն, շնիկ։ Որդը և իջնելը ուղագրական բառեր են։ Վարժություն 3. Պատասխանիր հարցերին. Ով է ձուկ որսում, ինչ կա երեխայի ձեռքին։ Վարժություն 4. Ամբողջացրու նախադասությունը. Ով, ինչ։ Ով է ապրում այս տանը, ինչ է ուտում կովը, ով է կարդում այս գիրքը, ինչ է ջարդել Անին։ Կարդա և սովորիր։ Բկլիկ, ձուկ, կարմիր, խնձոր բառակապակցությունների մեջ բկլիկ և կարմիր բառերը ցույց են տալիս, թե ինչպիսին են, ինչ հատկանիշ ունեն ձուկը և խնձորը։